Hanun hor yevortu yev sur poku. Amen. Օրդնյա լինի մեր Տերը սիրելիներ, այսօրվա համար է, որ այս ցուրտ օրերին մենք կարողանում ենք հավաքվել իր ներկայության մեջ։ Գիտեք, մի քանի ամիսներ առաջ մի մարդու հանդիպեցի, և այդ մարդը դասավանդում էր ամերիկյան հատուկ զինված ուժերի, ու հետաքրքիրը, որ իրանց այդ ամենաուժեղ բանակը, այդ մարդիկ, ովքեր որ մարզվում են, ովքեր որ համարվում է Միացյալ Նահանգների, այսպես ասած, էլիտար զորքերը, իրանք հատուկ հոգևոր դասատու են ընտրել, որ այդ մարդը իրանց հոգևոր դաստիարակությամբ է զբաղվում։ Եվ հատուկ հոգեբանական և հոգևոր պատրաստվածություն էին ասնում, ու հետաքրքիրը որն էր, երբ որ հարցրեցի, ինչի է այդպես, էլի, ինչի են հատուկ իրանք ձգտում, որ իրանք զինվորները բարոյապես էլ իրանք ամուր մարդիկ լինեն, որն է պատճառը, որ ոչ միայն ֆիզիկապես, այլ իրենք համարձակ լինեն, իրենք նաև հոգևորապես և հոգեպես պատրաստ լինեն։ Եվ շատ հետաքրքիր պատասխան տվեց, ասաց, որտեղ, երբ որ գնում են հատուկ առաջադրանքի, չգիտեմ դուք տեղյակ եք թե չէ, ուրեմն բանակում ջոկատներ կան, և ջոկատները 7-8 հոգանոց այսպես մարդիկ են, որոնք մեկ ջոկատ են կազմում, և այդ ջոկատի մեջ անպայման մեկը կա, որ կոչվում է դիպուկահար։ Դիպուկահար, այսինքն շատ հեռվում ինքը հատուկ դիրքավորվում է, և իր այդ մյուս ընկերներին հսկում է հեռվից, որ եթե մեկ ուզենա իրանց վնասի բան, ինքը հեռվից վնասազերծի է թշնամու։ Եվ ասես նայի շատ կարևոր է, որտև ու այդ դիպուկահարի օրինակը բերեց, ասեց, երբ որ ինքը գնում է հատուկ առաջադրանքի, ինքը հատուկ այդ անցքից, այդ հեռադիտակից նայում է, հսկում է իր ընկերներին։ Եվ ասում է, գիտեք, մարդը քանի որ իրանք գիտեն, որ հոգևոր է, հոգեղեն էական, հոգևոր էական նաև, հոգի ունի մարդը, ասում է, կարա այդ առաջադրանքի ժամանակ սատանա թունավոր մտքեր բերի իրան։ Եվ ինքը նա փոխանակ նայի իր ուշք ու միտքը լինի իր ընկերներին հսկելը, ինքը ընկնի իր մտքերի հետև, դու մի ասա թշնամին կարա այդ մի քանի վայրկյանի մեջ իր ընկերոջը վնասի։ Դրա համար ասում է, ինչքան կարևոր է, որ իրանց միտքը մաքուր լինի անգամ այդ առաջադրանքի ժամանակ։ Երկրորդ բանը, որ շատ զարմացա, ասում է, տանում են հատուկ տեղեր և շատ ցուրտ եղանակներին թողնում են այդ ջոկատը մնա ձյան մեջ։ Եվ ասում է, այսպես բոլորը կպնում են իրար, դասավորվում են իրար մեջ, և մեկը մեկի ջերմությամբ սենց տաքացնում են, և հատուկ հոգեբանական բանը, որ իրանք մտքով պետք է անպարտելին լինեն, մտքով իրանք աշխատում են մարտնչեն այդ ցրտի դեմ, այդ դժվարության դեմ։ Սա մարդկային ուժն է, մարդկային զորությունն է, մարդու ներշնչանքն է, կարա սենց բաներ լինի, սիրելիներ։ Բայց տեսեք, անգամ այս դեպքերում մարդը կարողանում է մաքարել, մարդը կարողանում է իր մեջ Աստված հետաքրքիր բան դրել մեր մեջ, որ մենք կարող ենք ամեն դժվարության մեջ մարդը կարող է հաղթահարի, եթե ինքը կարանա իր մեջ ուժ գտնի, իր մեջ զորություն գտնի և գնա առաջ։ Եվ շատ հետաքրքիր է, որ Հիսուսի կյանքը, երբ որ նայում ենք, և առաքյալների կյանքը և մեր եկեղեցու սրբերի կյանքը, տեսնում ենք, որ այս մարդիկ ինչ զորավոր մարդիկ են, որ իրանց ֆիզիկական ուժից ավելին իրանք հոգևոր զորությամբ են շարժվել, Աստծով լցված կարողացել են ամեն բան մի կողմ դնել, կարողացել են Քրիստոսի սիրո խաթր, այս դժվարությունները, տառապանքները, ցուրտը, չգիտեմ, հալածանքը ամեն բան մի կողմ դնել, և նվիրված ծառայեն Աստծուն, գնան առաջ և սրբության կյանքը կատարելագործեն Աստծո վախով։ Ուրեմն, մենք այս բանը շատ կարևոր է, որ մենք հիշենք, և Աստծո խոսքից հետաքրքիր մի տեղ եմ ուզում կարդալ, սիրելիներ, գտնվում է Հովհաննեսի ավետարան 7-րդ գլուխ, այսօրվա եկեղեցու նյութն է, որ պետք է կարդանք։ Առաջիցս, Հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Այս բաներից հետո Հիսուսը շրջում էր Գալիլեայում, քանի որ Հրեաստանում չէր ուզում շրջել, որովհետև հրեաներն ուզում էին սպանել նրան։ Հետաքրքիրը, Հիսուսի կյանքը, երբ որ նայում ենք, սիրելիներ, ծնված օրից մարդիկ են հայտնվում ուզում են սպանել Հիսուսին։
Հենց ծնվում է, իմանում են, մարդիկ է ուղարկում Հերոդեսը, որ գան սպանեն։ Ուրիշ տեղեր ենք տեսնում, ասում է, քարեր են վերցնում, որ Հիսուսին սպանեն, մեջներից անհետանում, փախնում, գնում է։ Ժամանակ առ ժամանակ մարդիկ են հայտնվում, ուզում են սպանել։ Փորձության ժամանակ Սատանան ասում, դե հելի քեզ քիծը տեղից, ուզում է սպանած լինի։ Ինչ հետաքրքիր է։ Ուրեմն, սիրելիներ, տեսնում ենք, որ Հիսուսին հետապնդում էին և ասում է, հրեաները ուզում էին սպանել նրա։ Մեր կյանքում այսօր մեր համար էլ շատ կարևոր է, շատ մարդիկ կան, որ այսօր ասում են, լսում են այդպիսի լուրեր։ Մարդիկ կան, երբ որ խնդիրներ ա լինում, նամանավան, ինչ որ սկսում են վախացնել, չէ՞, տարածված մարդ, ես քեզ հեսա կսպանեմ, ես քո հետ սենց կանեմ, հեսա տես քեզ ինչ եմ անելու։ Սրանք թունավոր նետեր են, որ լսվում են մեր ականջներին և գալիս ա ուզում ա մեր մեջ մանդնի և մենք անանգստանում ենք։ Հլը տեսնենք Հիսուսը ինչ էր ասում, երբ որ գիտեր, որ ուզում էին իրեն սպանեին։ Արդ հրյաների տաղավարների տոնը մոտ էր, և նրա եղբայրները ասացին նրան, այստեղից ելիր ու գնա Հրյաստան, որ քո աշակերտներն էլ տեսնեն այն գործերը, որ դու անում ես, քանի որ մեկը չկա, որ մի բան թաքուն անի և դեռ ուզենա ճանաչված լինել, եթե դու այս բաներն անում ես հայտնի քեզ աշխարհին, որովհետև իր եղբայրներն էլ չէին հավատում նրան։ Հիսուսն էլ ասաց նրանց, իմ ժամանակը դեռ չի եկել, բայց ձեր ժամանակը միշտ պատրաստ է։ Աշխարհը չի կարող ձեզ ատել, բայց ատում է ինձ, որովհետև ես վկայում եմ նրա մասին, թե նրա գործերը չար են։ Դուք գնացեք այդ տոնին, ես դեռ չեմ գնում այդ տոնին, որովհետև իմ ժամանակը դեռ չի լրացել։ Երբ նա այս խոսքերն ասաց, նրանց ինքը դեռ Գալիլեայում մնաց, բայց երբ իր եղբայրները գնացին, հետո ինքն էլ գնաց տոնին, ոչ թե հայտնի, այլ գաղտնաբար։ Եվ հրեաները տոնի ժամանակ որոնում էին նրան և ասում, որտեղ է նա։ Եվ ժողովրդի մեջ շատ փսփսուկներ էին գնում նրա վերաբերյալ, ոմանք ասում էին, թե նա բարի մարդ է, ուրիշներն էլ ասում են, ոչ, այլ ժողովրդին մոլորեցնում է, սակայն հրեաների վախից ոչ ոք չէր համարձակվում բացահայտ խոսել նրա մասին։ Ամեն։ Ուրեմն, այս հատվածից ես, սիրելիներ, ուզում եմ, որ մենք անադարձ անենք, խոսենք այսօր համարձակության մասին, քրիստոնյայի համարձակության մասին։ Հետաքրքիր է, Հիսուսին ուզում էին սպանել, բայց տեսնում ենք, որ Հիսուսը այդ տոնին գնում ա գաղտնաբար, չի մտածում, որ աման գնան, բա որ կսպասեն։ Եվ առաքյալներին էլ հետաքրքիր բան է ասում աշակերտներին, ասում է, աշխարհը չի կարող ձեզ ատել, բայց ատում է ինձ, որովհետև ես վկայում եմ նրա մասին, թե նրա գործերը չար են։ Ինչ էին ուզում Հիսուսին սպանել հրեաները? Նախանձից դրտված էին։ Հիսուսը բաներ էր ասում, բաներ էր անում, որ շատ էին ազդվում այս մարդիկ, և հարմար առիթներ էին մանգալիս, որ սպանեն, ինչի, որովհետև ճշմարտությունն էր խոսում։ Այսօր այնքան դժվար է, երբ որ մեկին ճիշտն ես ասում, շատ ցավալի է ճիշտը, քիչ ամնում այդ մարդը աշկերը թանի, բայց եթե խոնարհություն ունենա դիմացինը, կասի, այ մարդ, այս մարդը ճշմարտությունն է ասում, սպասի խոնարհվեմ, սպասի լսեմ, ոչ թե այծիկանամ, ոչ թե ինչ-որ քաջանամ և այս մարդուն ծեծեմ, հլը մյուս անգամ էլ ճիշտը չասես դեպքիս։ Շատ մարդիկ, երբ որ ճշմարտությունը չեն ասում, ասում են ինչը, կեղծավորությամբ են ասում, են ինչը ճշտի նման է, բայց ճշմարտությունը չի։ Եվ այսօր մեր կողքը նայեք, մեր ազգականների մեջ, մեր միջավայրի մեջ, հենց եկեղեցու մեջ էլ տեսնում ենք մարդիկ, որոնք կարծես թե կեղծավորությամբ են զբաղվում, կեղծավորությամբ են քայլ անում մեր հանդեպ։ Ուրեմն, Աստված ուզում ա սիրելիներ, որ մենք ճշմարտախոս լինենք։ Հիսուսը հստակ ասում ա, աշխարհը ինչի էր Հիսուսին ատում, որովհետև ճշմարտությունն էր ասում, ասում էր, որ այդ աշխարհի գործերը չար են։ Այսօր, որպես քրիստոնյաներ, կարիք կա, որ մենք համարձակ լինենք Քրիստոսի նման։ Համարձակություն չի նշանակում արկածախնդիր լինել, ինչ կա մտքիդ, ինչը տեսնես, հելնես, սենց մի անգամից ասես, ասելու ձև կա, ասելու ժամանակ կա։ Հիսուսն էլ ասում էր, իմ ժամանակը դեռ չի ասել։ Ինչքան էին ուզում իրան բռնեին, սպանեին, բայց հլը ժամանակը չէր ասել։ Հիսուսը գիտեր,
Ոնց կզգաք դուք, որ իմանաք մարդկանց խումբ կա, ինչ-որ մարդիկ կան, ուզում են ձեզ սպանեն։ Ես որ մտածում եմ, ասում եմ, Եվի տագնապը սրտիս մեջ ինչքան պետք է ապրեմ, որ մի քայլ դնում ես, վայ գնամ ստեղ, բա որ հայտնվեն, տեսնեն, վայ գնամ ստեղ, ընդեղ եւ այլն։ Բայց Հիսուսը համարձակ գնում էր եւ Աստծո խոսքն էր տարածում։ Հիսուսը շարունակում էր ճշմարտությունը մարդկանց ասել։ Ուրեմն որպես քրիստոնյաներ կարևոր է, որ մենք էլ համարձակ լինենք Աստծո կամքը կատարելու մեջ, ոչ թե մեր ուզածը, ոչ թե մեր խելքի փչածը սիրելիներ, այլ Աստված ասում է, ես ձեզ վախկոտության հոգի չեմ տվել, այլ տվել եմ քաջության հոգի, զորության հոգի։ Եվ Աստված ուզում է, որ մենք քաջ լինենք ճշմարտությունը պատմելու մեջ, ճշմարտությունը ասելու մեջ, քաջ լինենք սիրելիներ Աստծո կամքը կատարելու մեջ։ Տեսեք, Հիսուսը չէր ասում, վայ փախնեմ, պահկվեմ, վայ գնամ ստեղ, հանկարծ ինձ չտեսնեն, չբռնեն։ Ինքը նորից գնաց, բայց գաղտնաբար է գնում, որ տեսնի ինչ է կատարվում։ Աշակերտներիս, երբ որ սովորացնում եմ, որ վատ բանի համար ոնց պետք է կանգնեք, ասեք, երբեմն մարդիկ կան, այդպես չեն հասկանում, որովհետև ես էլ այդ մարդկանց մեջ չէի հասկանում, ոնց կարելի է այդ հարցը այդպես ընկալել։ Մի անգամ երեխաները վատ բան էին արել, մտա դալիչ եւ ասեցի, ով է արել։ Դե մեր հայ երեխեքի մեջ դպրոցներից սկսած գիտեք, չէ՞, խաբար բզիկները շատ են։ Մեկ է մի քանի հոգի մատերը տնգեցին այդ երեխու վրա, ընկեր Լևոն, էս ինչն է արել, էս ինչը, ասեցի, ահա, ուրեմն ձեր խաբար տալու համար նախ դուք եք պատժվում։ Այս երեխեքը զարմացան, մտածեցին, դե որ ասել ենք, պետքա մեզ քաջալել, էս ինչի՞ ընկեր Լևոնը մեզ պատժում։ Ասեցի, նախ այդ ձեր ասելը շատ վատ է, ես հարցս ուղեցի այն մարդուն, ով արել է։ Ես չասեցի երեխաներին, ցույց տվեք այն մարդուն, ով է արել։ Ես ասեցի, ով է այս արարքը գործել։ Եվ գիտեք, համարձակ է այն մարդը, ով որ կարողանում է այդ անելուց հետո ասի, գիտեք, ես եմ արել, ես եմ մեղավորել։ Տեսեք, երբ որ ճշմարտությունը մարդիկ խոսեն, ու ես փոքր քայլով ես սովորացրեցի եւ ասում եմ, ով արել է, թող ինքը խոսա։ Եվ եթե դու համարձակություն ունենաս, պատմես քո արածը, դու ներում կգտնես։ Աստված մեզ նույնը չի անում, ասում է, եթե խոստովանեք ձեր մեղքերը, չի ասում, ընեջ, վայ, այս մեղքը այնքան մեծ է, հանկարծ Աստծուն չասեմ գլխիս խփի, սպասի հետի չասեմ, էլ մի մեղք ասեմ, ասում է, եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ ու արդար է նա, մեր մեղքերին թողություն տալու և մեզ ամեն անիրավությունից սրբելու, եթե խոստովանենք մեր մեղքերը։ Մեղքի մեջ չի ասում մեծ, փուճուր, գաղտնի, հայտնի, չգիտեմ, մեր կամքով, առանց մեր կամքի, բոլոր մեղքերի մասին է խոսում, եթե մենք խոստովանենք սիրելիներ։ Ուրեմն, խոստովանելու համար էլ է համարձակություն պետք։ Վախկոտ մարդիկ են կիսատ պռատ խոստովանում, վախկոտ մարդիկ են ճշմարտությանը դեմ կանգնում, ճշմարտությունից փախնում, համարձակ մարդիկ կարողանում են, երբ որ ասում են մի այդի տապտակում են, մյուսն են դեմ դուր։ Շատերը ասում են, ավետարանի մեջ հակասություն է դրած, ոնց կարելի ասենց, քրիստոնեությունը տատիների կրոնա, վախկոտների եւ այլն, չգիտեմ ինչ, չեն կարողանում մի բան անեն, հույսը դնում են Աստծո վրա։ Այո, նախ վատ չի հույսը դնել Աստծո վրա, շատ լավ է։ Եվ երկրորդն էլ Աստծո վրա հույսը դնող ամենաքաջ մարդն է։ Հրը Դանիելի օրինակը նայեք, տանում է, որ գցի կրակ է հնոցը, չգիտեմ, բաներ է մտածում, որ անի, ասում է, նայի, Աստված եթե մեզ անգամ այս կրակներից էլ չազատի, մենք էլի շարունակելու ենք իրան պաշտենք, օրդնյա լինի Տեր Աստվածը։ Մենք այսօր քրիստոնյաներով մի քիչ ուրիշ ձև ենք հասկանում այս ավետարանը։ Մենք մտածում ենք, թե եթե Աստուն պաշտեցինք, եկան կաղոտքի, եկեղեցի գնացինք, ինչը խնդրում եմ չի տալի, ուրեմն մի բան այն չի, ինչ ուրեմն ես էլ սկսեմ կապս խզել Աստծո հետ, սենց չի։ Ասում եմ, եթե անգամ Աստված չպահի էլ մեզ այդ բաներից, մենք իրան պիտի պաշտենք։ Մենք Աստուն կարծես թե հավատում ենք, որ մեր գործերը լավ լինի, աշխարհի գործերը, չգիտեմ, հաջողություններ ունենանք, հիվանդ չլինենք, լրիվ ուրիշ մտքեր են սրանք։ Աստուն մենք հավատում ենք իր համար, հավատում ենք, որ մենք, եթե ասում ենք, մենք այս աշխարհի համար ենք հուսացել, ամենահետին մարդիկ ենք մենք։ Բա ո՞ր մնաց հավիտենական կյանքը, բա ո՞ր մնաց հավիտենական վարձքը։
Այդ ամեն ինչը սկսում է երկրի վրայից, երբ որ մենք այստեղից հանձնվում ենք Տիրոջ ձեռքերի մեջ, իր կամքը կատարելով մենք կարողանում ենք քայլ-քայլ մոտենալ մեր հավիտենականությանը։ Ուրեմն, սիրելիներ, ես ուզում եմ, որ մենք Քրիստոսի նման համարձակ լինենք Աստծո կամքը կատարելու մեջ։ Հիսուսը չէր ասում, աման, չգնամ, կարող այնս բռնեն, կարող այնս ես անեն, Աստծո կամքն էր, որ ինքը գնա։ Եվ ինքը գիտեր, որ ժամին որտեղ է գնում եւ ինչ է անում։ Ուրեմն մեր համար էլ պետքա դաս լինի, սիրելի քույրեր, եղբայրներ։ Մենք Հիսուսից սովորենք, որ ամենավտանգավոր տեղն է, եթե գիտենք, մեզ ուզում են սպանել, չգիտեմ ինչ, եթե Աստծո կամքն է, որ մենք գնանք, մենք պետքա գնանք։ Ուրեմն այս համարձակությունը Աստված է տալիս, երբ որ մենք հնազանդ ենք լինում։ Բանակում ծառայելու ժամանակ դեռ ես քրիստոնեության մասին բան չգիտեի։ Հիվանդանոց էի պարկել եւ իմ հետ զուգահեռ մի երիտասարդ էր պարկած հոսպիտալում։ Եվ այս երեխան այնքան խեղճ էր մի քիչ բանակում, սրան տանում էին, աշխատացնում էին, ավել էր անում, չգիտեմ, սրբում էր եւ այլն։ Ու այնքան խաղաղություն կար այս տղու դեմքին, լավ հիշում եմ, անունը Տիգրան էր, ինչ էր անունը, վերջը։ Եկավ, պարկեց էսի, մեկի ինչ-որ գիրք էր վերցնում կարթում, նոր կտական էր այդ ժամանակ։ Մեկի ասում եմ, արա ախպեր ջան, դու ես գնում ավելորդ գործեր անում, բաներ անում, կամ ով ինչ ասում է, անում ես, բան, չես վախում, բա որ քեզ կծեծեն, բան կանեն։ Ու գիտեք ինձ ինչ ասեց։ Ասեց, ես ոչ մեկից էլ չեմ վախում, ասեց։ Ես մենակ վախում եմ, ասում է, թող 100 հոգի փեդերով ինձ ծեծեն, սպանեն, հոգս չի։ Ես վախում եմ, ասում է Աստուծո, ես վախում եմ, որ Սատանան ինձ չխափի, ես չընգնեմ մեղքի մեջ ու դժոխք չգնամ։ Ես վախում եմ մենակ այդ բանից։ Զարմացա, առաջի անգամ լսում եմ հոգևոր գաղափար, որովհետև իմ այդ մտքով ես վախում եմ մարդուց այդ ժամանակ։ Ինքը մարդուց չի վախում, ինքը վախում է այն մեկից, որովհետև գիտեր, ով իշխանություն ունի եւ իր հոգու, եւ մարմնի վրա։ Ինքը շատ համարձակ էր այդ առումով։ Ուրեմն լրիվ սենց հակառակ բան էր։ Ու երբ որ ես քրիստոնյա դարձա, ես հասկացա, որ ինչի համար էր այդ տղեն այդ ժամանակ այդպես ապրում։ Ուրեմն երբ որ մենք Աստծո կամքի մեջ ենք, Աստված մեզ համարձակություն է տալիս, ու մենք չենք նայում մեր դիմացը, պաշտոնով է կանգնած, պաշտոնով չի կանգնած, թաղային հեղինակություն է, հեղինակություն չի, տնորենս է, թե տնորենս չի եւ այլն։ Ես չեմ ասում, որ մենք լկտիաբար ենք մեզ բան, ոչ։ Բայց երբ որ ես Աստծուն եմ լսում, երբ որ ես Աստծո կամքի մեջ եմ, համարձակություն ունենամ։ Քրիստոսի խոսքը, պատվիրանը պահեմ, տնորենը գործից կհանի, թողանի, բայց ես համարձակ մնամ Տիրոջ կամքի մեջ։ Մարդիկ կան, այս վերջերս մեկի հետ խոսում էի, ասում է, բա որ չանեմ, բա որ չլսեմ, բա որ ես էլ չգնամ այդ բաներին, ինձ սենց կանեն, նենց կանեն, քոնտրությունն է։ Այդ ո՞նց է, դու այդ մարդկանցից վախենում ես, գնում ես մեղք ես գործում, բայց Աստծուց չես վախենում, որ արածդ մեղքը Աստծու առաջ։ Ո՞ւմ ես դու, ո՞ւմից ես դու ավելի շատ վախենում, մարդուց, սխալ տեղեր ես վախենում դու։ Ուրեմն մեր կյանքում եկեք համարձակ լինենք, համարձակ լինենք մեղքի դեմ պայքարի ժամանակ։ Չընկճվենք, որ մեղ գործեցինք, վայ աման, վերջ, վերջ, չկա ասես բան։ Զղճա, խոստովանի, ապաշխարի, դարձի արի, նորոգված կյանքով ապրի, ձգտի Հիսուսի առաջ գնաս նորից, խնդրես իր արյունով մաքրվես, խնդրես Քրիստոսի զորությամբ լցվես, շարնակես այդ կյանքը, մի հանձնվի։ Այսօրվա մեր այս կյանքի, քրիստոնեական կյանքի գիտեք, խնդիրներից մեկը որն է։ Մենք որպես քրիստոնյաներ շուտ կոտրվող ենք, շուտ հանձնվող ենք, չենք ուզում պայքարենք։ Անցած աղոթքին լսեցիք, չէ՞, մարդկար աղոթքեր արեք, քանի տարի հետո է, 65 տարի հետո, չէ՞, ասաց մեր եղբայրը, որ պատասխան էր ստացել։ Նայ, մենք մի ժամից հետո վրազ աղոթքի պահանջ ենք սպասում, աղոթքի պատասխան ենք սպասում, մի ամիս, չգիտեմ, ինձանից սկսած։ Ինչի՞ եմ էսի ասում, շատ է կարճացել, մեր համբեր, կարծես թե համբերություն չունենք, ուզում ենք շատ արագ լինի ամեն ինչը, շուտափույթ լինի։ Չենք ուզում սպասենք, չենք ուզում հանդարտ գնանք, չենք ուզում Աստծո կամքով քայլենք։ Աստված բան չի ասել, ոչ մի բան չանեմ, ասում է շատ արագ անեմ, ինչ որ ասում է տառացի անեմ։
Ուրեմն այս բաները փորձառություն է, որ հոգևոր կյանքի մեջ ապրելով մենք կարանք սովորենք։ Հոգևոր կյանքի կարևորությունն էլ սա է, սիրելիներ, որ մենք ապրելով ենք այս փորձառությունը ունենում։ Այնպես չի, որ մենք գալիս ենք, դառնում ենք քրիստոնյա, արդեն պատրաստի մեկն են։ Ոչ, մինչև մեր մահը մենք բարի պատերազմի մեջ ենք։ Մենք քայլ առ քայլ պետքա գնանք առաջ, Աստծո հետ քայլելով, ընկար ոտքի կաննի, շարնակի, հայտնության գրքում ասում է, նայի տես, որտեղ ես ընկել, ապաշխարի, ոտքի կաննի, գնա առաջ։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք այս մտքով լինենք, սիրելիներ։ Հիսուսը, երբ որ գնաց, Հիսուսը, երբ որ հանդիմանում էր աշխարին, ուզում էին բռնած լինեին, ուզում էին խաչեին, ինչի, որովհետև չար գործերի մասին էր ասում։ Հովանեսի ավետարանի առաջի գլուխը, երբ որ կարդում ենք, ասում է, մարդիկ չեկան լույսին, որովհետև իրանց գործերը չար են, խավարը ավելի շատ սիրեցին, քան լույսը։ Ուրեմն այս աշխարհը իր համակարգով, սատանան, մեր անձերը, խավարի գործերն են ուզում անել։ Առաջին մեծ թշնամին մենք ինքներս ենք մեր համար, մեր անձերն են։ Մեր ներսի ծույլիկությունները, մեր ջանք չանելը, մեր անհամբեր լինելը, մեր վրասխոտությունը, այս ամեն ինչը մեր թշնամիներն է, որ քայլ-քայլ կարիք կա սրա դեմը պայքարելու։ Սրբերը ինչ են համարվել մեծ սրբեր, որովհետև իրանք իրանց ներսն են նայել, իրանց սրտի ամենախոր անկյուններն են թափանցել և իրանց փորձել են այս վիճակներից ինչ անեն, հանեն, աշխատեն իրանց վրա, տանեն իրանց անձերը, խաչը հանեն, տանեն Քրիստոսի գահի առաջ և խնդրեն Աստծուց շնոր, որ Աստված զորություն տա իրանց հետ աշխատելու, որ իրենք կարողանան օրեցօր մաքրվել։ Աշխարհում, երբ որ այդպես թեստ են անցկացնում, 100%-անոց սանդղակի մեջ մարդու ամենամեծ և ամենակարևոր տոկոսային հարաբերությունը կազմում է ներքին մարդը, վերաբերմունք է այդ մարդու, ոչ թե արտաքինը, ոչ թե հակուկապը, այլ մարդու արժեհամակարգը, մարդու վերաբերմունքը, սիրելիներ։ Աստված ուզում է, որ մեր ներսի մարդը կերտվի, Աստված ուզում է, որ մեր ներսի մարդը, ոնց որ առաքյալն է ասում, ամեն օր, ասում է, իմ ներսի վրան այս արտաքինը պետքա փոքրանա, ներսի մարդը ամեն օր պիտի մեծանա։ Մենք պետքա Քրիստոսով կարողանանք մեր ներսի մարդուն օգնենք, որ զարգանա, զորանա, Աստծո օգնությամբ աճ ունենա։ Եվ սրա համար ճանապարհ մենք ունենք անցնելու։ Սրա համար է Տեր իր խոսքը տվել մեզ, որ մենք ամեն օր կարիք ունենք այդ խոսքով սնվելու, ամեն օր կարիք ունենք աղոթքի մեջ անկեղծությամբ տիրոջ առաջ գնալու, սիրելիներ։ Եվ այսօրվա եկեղեցու նյութի մյուս հատվածն էլ Տիմոթեոսի, առաջին Տիմոթեոսի թղթից էր, որ խոսում է մարդու հենց այս ներքին մարդու հատկանիշների մասին, թե կանանց և թե տղամարդկանց, որ շատ սխանչելի բացատրում է առաքյալը։ Ուրեմն Տերը թողորդի մեզ, որ մենք կարողանանք, սիրելիներ, Աստծո կամքը կատարելու մեջ համարձակ լինենք, մենք չվախենանք տարբեր լուրերից։ Մարդիկ կամ վախենալով մարդկանցից չեն գնում ավետարան քարոզեն, ասում են կբռնեն կծեծենից, կասեն գիժ է էսի, չգիտեմ կլար են, էս կանեն։ Եթե դու Աստծո կամքի մեջ ես, գնա, մնացածը Աստված է անողը։ Կծեցեն ուրեմն փարթ դուր Հիսուսին, ուրախացի, որ իր անվան համար ծեց կերար, թեպետ ոչ մեկը սլը ծեց չեն կերել։ Բայց նայեք հլ առաքյալները ոչ ծեցից են վախում, ոչ մահից, ոչ մի բանից, գնացին ամբողջ աշխարհը քարոզեցին։ Այսօր այդ նույն համարձակ Հիսուսը մեզ է կոչանում, որ մենք էլ համարձակ լինենք իր կամքը փնտրելու, կատարելու մեծ սիրելին։ Աստծո կամքով շարժվենք, համարձակ լինենք ճշմարտությունը ասելու և համարձակ լինենք, այո, ոնց որ Հիսուսն էր ասում, որովհետև ես վկայում եմ նրա մասին, աշխարհի մասին և նրա գործերը չար են, ասում է։ Մենք էլ պետքա հիշենք, ինչը Աստված մեղքը համարում, այս աշխարհի մեջ իմ համար էլ պետքա լուծված լինի, ես էլ եմ դրան մեղք համարում։ Հիսուսը կանգնում խոսում է աշխարհի դեմ, մենք էլ պետք է խոսանք վատ բաների դեմ, սատանայի դեմ, մեղքի դեմ, սիրելիներ, և հաշտություն չունենանք այս բաների հետ։ Ասում է, ինչ գործ ունի լույսը խավարի հետ, ոչ մի գործ պետք է չունենա, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող օրհնի մեզ, զորացնի, որ մենք համարձակ քրիստոնյաներ լինենք, իր ավետարանը ապրելու մեջ, խոսալու մեջ,
տարածելու մեջ, Տիրոջ անվան ու Փառքի համար, ամեն։